PMG Իմ կոդրատմը ճաղջողատիս գամզիրձի ախլ կոմպլեկշի սկոյերի գախսնա, ռոգործ BMG-ս կոմպանիաշի գանուցխադես ացարդուլի է կոմպլեկշի բինեմիս ասի պրոցենտիուկ գաղիդուլի է, սատաց պիրոլի սարդուլի կոմերցուլի պարտե� Հեղախսենևթ եմ կատրատի սախալիս ացխորեպելի կոմպլեկսի, եմ կատրատի ճաղջավածրձ եմ շենը բլոբոր եթե ստեղսմետից լիս բոլոս դայցքով։ Եմ կատրատի որ շասանիշնով ամբովս աղնիշնավս, վիրվելի ես արիս չվենի պրոյեկտիս ճավճավածիս գամզիրզ է, դասրուլեպա, այս պրոյեկտի այս շենուբար ու մենս ասկոյնակ հետավտ, Ես արիս նիմուշի կերձո դասաջորո սեկտորիս թանամշոմ լոբիս, չույն գավոպորմ էտ մեմորանդումի, հիս չետեգատաց ամդենի մետվեշի մույեցխո ես սուլամազեսի սկերի, դա նիշանդովլիվի աղունիշնոտ, ռոմ արամարտո եմ կադրատիս ամ կոնքրետ � Ակ համուբանշի մացխորվել ադամիանև սիսարգևլոն